Դերասան Երկիչ Հայկ Պետրոսյանը վերջերս հայր է դարձել, բայց այդ մասին նա նախընտրում էր լուռ մնալ սոցցանցի էջերում։ Դերասանն առաջին անգամ լուսանկար էր հրապարակել հունիսի 1-ի առիթով և մակագրել է «Իմ ընտանիքը»։ Նշենք, որ զույգը ամուսնացել է նախորդ տարի։ Նրա կինը Անի Թադևոսյանն է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։